Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն տաղավարում, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 1709 նոր դեպք, այս տեղեկությունը թարմացվել է կառավարության կողմից ստեղծված հատուկ կայքեջում։ Այսպիսով, այս պահի դրությամբ Վրաստանում հաստատված է 35567 դեպք, ապաքինվել է 2075-ը և ընդհանուր թիվը հասել 16904-ի։ Կորոնավիրուսից մահացել է ևս 20 մարդ։ Ուժ ոլորտի հորդորները անփոփոխ են մնում հետևել առողջապահական ցուցումներին, ըստ մասնագետների, երկրի դրությունից ելնելով շնչադիմակի կրումը պարտադիր պետք է լինի նաև բաց տարածքներում, ինչը մեծապես կնվազեցնի վարակի փոխանցման ռիսկերը։ Վերջիններս նաև կարևորում են սեզոնային գրիպի դեմ պատվաստվելը և պարզաբանում, որ այսպիսով կխուսափեն երկու վարակի համընկնելուց, ինչն էլ կթեթևացնի համաճարակաբանական իրավիճակը։ Առողջապահական ցուցումների պատշաճ կերպով հետևելու պարագայում ընտրությունները երկրում համաճարակի վտանգ չեն հանդիսանա, ասում են համաճարակաբանները, նրանց խոսքով կարևոր է, որ ընտրատեղամաս հասած ընտրողը կատարի գործընթացի համար նախատեսված բոլոր պայմանները։ Մասնագետները նշում են նաև, որ տեղամասերում լայնամասշտաբ հավաքույտներից խուսափելու համար կարևոր է նոսրացնել մարդկանց խոսքը։ Վրաստանի խորհրդարանական ընտրությունները կդիտարկվեն Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի 9 հոգանոց պատվիրակության կողմից Հոլանդիայի քաղաքական գործիչ Թայն Քոքսի գլխավորությամբ։ Տեղեկատվություն հրապարակված է վեհաժողովի պաշտոնական կայքում։ Պատվիրակությունը Վրաստանում կմնա հոկտեմբերի 29-ից նոյեմբերի 1-ից ժամանակաշրջանը։ Նախատեսվում է հանդիպումներ քաղաքական կուսակցությունների, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։ Բացի Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովից ընտրությունները դիտարկվելու են նաև ԵԱՀԿ-ի և ՆԱՏՕ-ի խորհրդարանական վեհաժողովի պատվիրակությունների, ինչպես նաև ԵԱՀԿ-ի ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի ներկայացուցիչների կողմից։ Նոյեմբերի 1-ին նրանք հանդես կգան համատեղ ասուլիսով։ Այսօր Ժնևում ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ նախատեսված է Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը։ Քննարկվելիք թեման Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն է, իրավիճակը Լեռնային Ղարաբաղում կրկին լարված է։ Ըստ Ադրբեջանի պաշտպանության նախարարության 3 երեկոյան հարձակումներն իրականացվել Խոջավանի, Ֆիզուլի և Գուբադլի շրջանների ուղություններով։ Միաժամանակ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաղորդում է հակահարվածի արդյունքում հայկական կողմի կորուստների մասին։ Մենք թույլ չենք տա Հայաստանի երկրորդ պետություն ստեղծել Ադրբեջանի տարածքում, Ինտերֆաքսին տված հարցազրույցում ասել է Ադրբեջանի նախագահը։ Ըստ Ալիևի, եթե խոսում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքական լուծման մասին, ապա հայկական զինված ուժերը պետք է անհապաղ դուրս գան Քարվաճար Լաչին շրջաններից և մասամբ Աղդանի շրջանից։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք 15:00-ին։Համաճարակի պայմաններում քվեարկության գործընթացն անվտանգ է, ընտրատարածքներում տրամադրված են վարակի տարածման բոլոր կանխարգելիչ միջոցառումները։ Հոկտեմբերի 31-ին երկրի մասշտաբով կգործի 3657 ընտրատեղամաս, ընտրողները հնարավորություն կունենան գնալ և ինքնուրույն կատարել ընտրությունը։ Այս տեղամասերում ընտրական գործընթացն իրականացվում է անկախ և ոչ մի կապ չունի համաճարակով պայմանավորված խոցելի խմբին ծառայություններ մատուցող ընտրական միջոցառումներ հետ։ Բուժհաստատություններում, կարանտինային տարածքներում և ինքնամեկուսացման մեջ գտնվողների համար ստեղծվել է հատուկ լրացուցիչ 127 ընտրատեղամաս։ Նման տեղամասերում քվեարկության ապահովումը և արդյունքների հաշվարկը կիրականացնի հատուկ խումբը, ով կապ չունի հիմնական տեղամասերի ընտրողների, տեղամասային հանձնաժողովի անդամների և ներգրավված կողմերի հետ։ Արի ընտրատեղամաս հոկտեմբերի 31-ին, քվեարկության մասնակցությունը անվտանգ է քո առողջության համար։ Քո ընտրություն նորենք է, կենտրոնական ընտրական հանձնաժողով։